հարքարավորդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Փառք Աստծո, որ Աստված մեզ ողորմություն արեց եւ բերեց այստեղ իր ներկայությունը վայելելու համար։ Այսօր մենք գիտենք, որ մեր եկեղեցին տոնում է Խաչվերաստոնը։ Պատմությունը չեմ պատմի, որտեղ բոլորը եկեղեցում լսել եք եւ շատ անգամ կարդացել եք։ Ուղղակի ինչու է կարեւոր այս տոնը տոնել։ Սա ավետարանական մի բան չի, այլ պատմական մի փաստ է, որ երբ որ պարսիկները Երուսաղեմը գրավեցին եւ Խաչը տեղափոխեցին Պարսկաստան, հետո ամբողջ քրիստոնյա աշխարհը հույների ղեկավարությամբ գնաց եւ այդ Խաչը հետ բերեց եւ սա եկեղեցին տոնում է որպես տոն։ Ինչ էր կարեւոր եկեղեցու համար Խաչը, Քրիստոսի Խաչը։ Շատ կարևոր էր, որովհետև Քրիստոսի խաչելությունից եւ հարությունից հետո նոր մի դարաշրջան բացվեց մարդկության համար։ Մինչև այդ լրիվ ուրիշ բան էր, խաչելությունից Քրիստոսի հետո լրիվ մեկ ուրիշ բան ստացավ մարդկության ապագան։ Մինչև այդ մարդիկ մեռնում էին իրենց մեղքերի մեջ եւ բոլորը ինչ որ հույս ունեին, որ մի փրկիչ պիտի գա, իսկ Խաչի վրա Քրիստոսը կատարեց հենց այդ փրկության գործը եւ Խաչի փայտը դարձավ եդեմական են կորցրած ծառը, կյանքի ծառը, որից զրկվեց մարդկությունը մեղ գործելու պատճառով։ Քրիստոսը այդ խաչափայտը դարձրեց այդ ծառը եւ պտուղը ծառի հենց ինքն էր իր մարմինն էր, որ տվեց մեզ որպես ճշմարիտ կերակուր։ Այսպես է սովորեցնում ես Սուրբ Եկեղեցին։ Եվ Խաչի պտուղը կենաց ծառն է, կենաց ծառի պտուղը Քրիստոս ինքն է։ Ինչպես ինքը ասում էր, որ ձեր հայրերը մանանան կերան անապատի մեջ, բայց մեռան։ Ամեն կերակուր, որ մարդը ուտում է, որպեսզի իր կյանքը այսպես պահի, այո, շարունակի, բայց ճշմարիտ կյանքը կլինի միայն ճշմարիտ կերակուրով, եւ ճշմարիտ կյանքը տալիս է մեզ միայն Տեր Աստվածը, եւ ճշմարիտ կերակուրը Հիսուս Քրիստոսի մարմինն է, եւ ճշմարիտ ըմպելիքը Քրիստոսի արյունն է, որ ուրեմն Քրիստոսը տալիս է մեզ ճշմարիտ կյանք ունենալու համար։ Այսօր եկեղեցին կարդում էր երեք հատված Եսայի մարգարեությունից, Հովհաննեսի ավետարանից եւ Պողոս Առաքյալի թղթից Գաղատացիներին։ Եսայի մարգարեության 49-րդ գլխի մեջ այսպեսի տողեր կա. «Միթե կինը իր կաթնակեր մանուկին կարող է մոռանալ, այնպես որ իր որովայնի ծննդյան վրա չգթա. Թեև նրանք մոռանան, բայց ես քեզ չեմ մոռանա. Ահա ես քեզ իմ ձեռքերից մեջ դրոշմեցի, քու պարիսպներդ միշտ իմ առջևս են»։ Այսօր եկեղեցին այս հատվածը կարդալով մեզ բացատրում է, որ այդ Աստված մեզ երբեք մոռացության չի մատնել։ Դրախտի պարտեզից, երբ որ վտարվեց մարդը, Աստված երբեք մոռացության չեր մատնել։ Նույնիսկ եթե մայրը իր երեխային մոռանա, որը հնարավոր բան չի, բայց նույնիսկ եթե սա կատարվում, Աստված երբեք չի մոռանում։ Եվ ասում է, ես քեզ իմ ձեռքերից մեջ դրոշմեցի։ Եվ այսօր այս հատվածը կարդալով եկեղեցին մեզ հիշացնում է խաչապայտի վրա Քրիստոսի ծակված ձեռքերը։ Եվ այդ ձեռքերի մեջ Քրիստոսը դրոշմեց մեզ, եւ այդ արյունից, որ արյունը հոսեց այդ ծակված ձեռքերից, մենք այդպես մնացինք, կանվեցինք Քրիստոսի ձեռքերի մեջ, եւ երբեք Տեր Աստվածը մեզ չի մոռանա։ Եվ այս խաչը դարձավ մեզ կյանքի ծառ եւ կյանքի, ուրեմն, պատճառ։ Դրա համար Սուրբ Եկեղեցին շատ տեղ է տալիս այս խաչին։ Եվ Հովհաննեսի ավետարանի այդ հատվածն է կարդում, որ ասում է, Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչեւ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով որ նրան հավատա, չկորսվի, ապա հավիտենական կյանք ունենա։ Իր որդուն տալը նշանակում է իր որդուն զոհեց Աստված մեզ համար, չէ՞։ Խաչի վրա զոհ եղավ որդին, եւ այդ զոհի միջոցով Աստված մեզ ազատեց մեզ մեր մեղքերից, ովքեր որ հավատում են, ովքեր որ ընդունում են, ովքեր որ անցնում են Քրիստոսի արյան հովանավորության տակ, ովքեր որ անկեղծ սրտով մեղային գալիս, Աստված ներում է Քրիստոսի թափված արյան պատճառով եւ մեզ հավիտենական կյանք է տալիս։ Այս վերջերս, որ գնացել էինք Կիև, ժողով կար մեր կազմակերպության, Սկրիպչերունի կազմակերպության, եւ տարբեր երկրներից մարդիկ էին եկել, այնպես եղավ, որ ես մի քանի օր ավելի շուտ էի գնացել, հետո Լևոն եղբայրը եւ Աստղիկ քույրը միացան մեզ մի քանի օրից, բայց այդ մի քանի օրը, որ մենք ժողով էինք անում, եւ մի օր այսպես եղավ, որ ազատ եղանք,
Եվ այդ ազատ օրը ես որոշեցի իմ կևի ընկերներին զանգեմ եւ իրենց հետ այսպես հանդիպեմ եւ այնպես եղավ որ մի նորվեգացի կին կար մեր հետ այտենց ծերքին ա ինքը բայց իմ հետ շատ այսպես ջեր հարաբերությունների մեջ ենք մեր քույրն ա հոգեվոր նորվեգիայից բողոքական ինչ որ եկեղեցու հավատացել ա ինքը եւ գնացինք ասիկ ուզես ես կիև եմ դուս գալու քես կիևը ցույց տամ բան ասես հա մեծ սիրով այսպես դուրս եկանք իրար հետ այդ մեր ընկերներին էլ հանդիպեցինք Եվ գնացինք, մի քանի եկեղեցի մտանք, գեղեցիկ եկեղեցիներ կան Կևի մեջ, ուղափառ եկեղեցիներ, մտանք ցույց տվեցինք այդ եկեղեցիները, մարդիկ ուկրաինացիք պատմում էին պատմությունը եւ այլն, եւ երբ որ մտնում էին եկեղեցի, սովորության համաձայն խաչ էին անում, եւ մտնում էին եկեղեցի, դուրս գալուց խաչ էին անում, եւ դուրս էին եկել այդ եկեղեցիներից մեկի հայաթում, բանը, նստանի վրա նստած էինք, ինքը ասեց Վարդան, քեզ ուզում եմ մի հատ հարցնեմ, ինչ եք դուք խաչ անում Երբ որ մտնում եք եկեղեցի եւ ընդհանրապես այս սովորությունը ինչի դուք ունեք, ես հարցը լավ չհասկացա, քանի որ ինքը նորվեգացի անգլերեն էր խոսում, ես էլ հայ եմ անգլերեն էի խոսում, ինձ թվաց ինքը այդ մեխանիկական բանն է հարցնում, այսինքն ինքը հարցնում էր, լավ, հեսա որ պատմեմ, հիմա կհասկանա ինչը նկատի ուներ, ես սխալ հասկացա եւ ասեցի, դե գիտեք դուք ձեր, քանի որ նաեւ այդ քրոջը շատ ջերմ էր մեր հարաբերությունները եւ չուզեցի այսպես բաներ ասեմ, բայց իրեն ասեցի բողոքական եկեղեցին նոր եկեղեցի է եւ շատ հին ավանդույթներ կորցրել է։ Մենք այդ ավանդույթը դեռ պահպանում ենք, քանի որ աշխարհի ամենահին եկեղեցիներից մեկն ենք եւ այսպես ավանդաբար առաքյալների միջոցով, մեր հայրերի միջոցով այս սովորությունը մեզ փոխանցվել է։ Բայց ինքը ուրիշ բան նկատի ուներ, ինքը նկատի ուներ, որ դեպքերում եք դուք խաչակնքում ավելի շատ, որտեւ ինքը մի հատ բան պատմեց ինձ, ասեց Հնդկաստանով ճանապարհորդում էի, տարան մի հատ այսպես մեծ տաճար, կուրքերի տաճար, մեծ արձաններ կար, բաներ կար, եւ ասում ես շատ հայտնի տեղ էր եւ մարդիկ գալիս էին, այսպես ծնրադրում էին, երկրպագում էին, բան այդ կուրքերին, ասում ես էլ գնացի մտա այդ տաճարը նայելու, այնպես ասում ես շատ ուժեղ դիվային, այսպես հարցակում զգացի վրա, շատ ուժեղ, ասում ես անկախ ինձ սկսեցի խաչակնքել, որ խաչակնքեցի, այս դիվային հարցակումը ոնց որ ազատվեց էլի Ասի հա ճիշտ է մենք այդ բանի համար էլ սատանայի բանի դեմ ենք այդպես խաչակնքում բա այս բանը ունենք եւ փաստորեն ինքը վկայություն տվեց որ խաչի զորությունը նույնիսկ խաչի նշանը կարող է այսպես մեծ զորություններ գործել եւ դիվային հարցակումներից մեզ փրկել տեսեք որ դրա համար մեր եկեղեցին եւ ընդհանրապես քրիստոնյա եկեղեցին խաչը եւ խաչի նշանը շատ մեծ տեղ ա տալիս Տեսեք Պողոս առաքյալը ինչ է գրում Գաղատացիներին ուղված թղթում։ Բայց ես քավ լիցի, որ պարծենամ, ապա միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչովը, որով աշխարհ ինձի խաչը ելած է, ես էլ աշխարհի։ Բասնզի Քրիստոս Հիսուսով ոչ թլպատությունը մի բան է, ոչ էլ անթլպատությունը, ապա նոր ստեղծված լինելն է բանը։ Որպեսզի հասկանանք, ես տողերը պետք է հիշենք, ով էր Ես տողերի հեղինակը, քավ լիցի, որ ինչ-որ մի բանով պարծենամ, բայց միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով։ Ինչ պարծենալու բան ուներ Պողոս առաքյալը։ Ինքը հրեա էր ազգությամբ, չէ՞։ Ինքը Բենյամինի ցեղից էր եւ հաստատ գիտեին, որ ինքը Բենյամինի ցեղից է։ Ինքը շատ լուրջ հավատացյալ մարդ էր, փարիսեցի էր։ Սրանք բոլորը պարծենալու բաներ են այդ ժամանակ մանավան շատ մեծ պարծանք էին եւ ինքը իր հավատակիցների մեջ ամենամեծ եռանդը ուներ Աստծո օրենքը պահելու համար մի տեղ էլ ասում է Աստծո օրենքին նայելով ես անարատ էի այդտես պահում էր Աստծո օրենքը եւ այդ Աստծո նախանձախնդիր լինելու պատճառով այնքան նախանձախնդիր էր որ հալածում էր Քրիստոսի եկեղեցուն եւ սպանում էր բանտարկել էր տալիս քրիստոնյաներին եւ այլն չէ Այս բոլոր բաները կար եւ ինքը սրանցով չէր պարծենում միայն Քրիստոսի խաչով ոչ թե չէր պարծենում այլ ինքը ասում է այսպես բոլոր բաները աղբ համարեցի Քրիստոսին ճանաչելուց հետո Քրիստոսի խաչեր հա Քրիստոսին ճանաչելուց հետո ես այս բոլոր բաները աղբ համարեցի աշխարհի մեջ իր դիրքը որ ինքը գամաղելի աշակերտն էր հա ոնց որ մենք հիմա ասենք ես ընդհանրենք ինչ ասեմ ընդհանրենք Խրիմյան հայրիկը ինձի դաս ա տվել հա ասես հպարտանա չէ մարդը կամ ասենք Մեսրոպ Մաշտոցի աշակերտ եւ այս այդպես գամաղյալը այդպես մեծ մեկներ
հրեաների մեջ։ Այս բոլոր բաները ինքը աղբ համարեց Քրիստոսի համար։ Լավ, քրիստոնյա դառնալուց հետո ինչ էր անում։ Քրիստոնյա դառնալուց հետո տեսնում ենք, որ Պողոս առաքյալը առաքյալներից ամենաշատը աշխատեց։ Չէ՞։ Բոլոր Սուրբ Հոգով լեցուն մի կյանք ուներ։ Ինքը գրում է Կորինթացիներին, որ բոլորից շատ լեզուներ եմ խոսում։ Չէ՞։ Բոլոր շնորները ես ունեմ Սուրբ Հոգուց։ Բժշկության շնորներ, հրաշքներ, ինչ գիտեք, Պողոս առաքյալը ամեն բան անում էր։ Այն աստիճանի, որ ասում էր, նմանվեք ինձ, որովհետև ես Քրիստոսին եմ նման։ Նմանվել էր Քրիստոսին իր կյանքով։ Ինչ տեսակի նեղություն, որ մեր մտքով անցնում է եւ չի անցնում, ինքը քաշեց Քրիստոսի համար։ Ահագին դեպս գրում է բաներ, բայց շատ բաներ էլ, որ եղել է իր կյանքում, շատ նեղություններ եւ տառապանքներ ինքը չի գրում։ Այսինքն ավելի է քաշել, այն ինչ որ մենք կարծում ենք։ Մի քանի անգամ սպանել են, բայց Աստված իրան կենթանացրել է, մի քանի անգամ ծեծել են, համարյա մահվանաշճան քարկոծել են, դա ես շատ գիտեմ, գիտեք էլի, որ կարդում ենք իր թղթերը, պատմում է թե ինչ արել։ Այս բաներով էլ չի պարծենում Պողոս առաքյալը, չէ՞։ Ասում է, ես ոչ մի բանով չեմ պարծենում, թե իրա մինչև քրիստոնյա եղած կյանքով չի պարծենում, թե Քրիստոսին ընդունելուց հետո այդ ամբողջ բաները անցած, Քրիստոսի համար անցած, ամբողջ Եվրոպայով մեկ, ամբողջ Ասիայով մեկ ինքը եկեղեցիներ հիմնադրեց, Քրիստոսի ավետարանով լցրեց այն ժամանակվա հռոմի կայսրությունը։ Ասում է Պողոս առաքյալը նենց էր արել, որ այդ միջին միջերկրական ծովը այսպես մի լիճ էր դառել, ամբողջ այսպես լճի կողքերը կարծես, որ մարդիկ քայլում են, եւ այսպես եկեղեցիները հիմնել էր եւ ամբողջությամբ ավետարանով լցրել էր այս ամբողջ աշխարհը, բայց ինքը սրանով չի պարծենում։ Տեսեք, բայց ես քավ լիցի, որ պարծենամ, ապա միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչովը, որով աշխարհը ինձ խաչը ելած է, ես էլ աշխարհին։ Ինքը պարծենում էր, ուրեմն մի բանով միայն, որ աշխարհը իրեն խաչը եղած է, այսինքն իր համար աշխարհը չկա, մահացած է, ինքն էլ չկա աշխարհի համար։ Այս եւ սա կատարվեց միայն Քրիստոսի խաչի միջոցով, որ պարծենում էր Պողոս առաքյալը։ Այս ցուցակը, որ կարդացի, լավ կլինի մենք մեր սրտի մեջ մտածենք, մենք ինչերով ենք պարծենում։ Ինչն է մեր պարծանքի առարկան։ Ցավոք սրտի, աշխարհը մեր համար խաչված չի, եւ ինչ որ աշխարհը պարծենում է, շատ անգամ մենք էլ որպես Քրիստոսի ժողովուրդ, որպես քրիստոնյաներ, մենք պարծենում ենք այդ աշխարհային բաներով, թանկարժեք շորերով, դիրքով, լավ ձայնով, ես շատ գիտեմ ինչերով, այսպիսի բաներով, որ ուրեմն Պողոս առաքյալը այդ բոլոր բաները ուներ, բայց աղբ համարեց, մենք այս աղբով ուրեմն պարծենում ենք, փոխանակ աշխարհը մեր համար մեռնի, մենք էլ մեռնենք աշխարհի համար։ Ինչ հաշտակում աշխարհը մեր համար մեռած, այսինքն այդ բոլոր աշխարհի տված բաները մեզ համար ոչինչ են։ Եվ մենք էլ աշխարհի համար մեռածենք, այսինքն աշխարհը չի կարող ստիպել մեզ ուրանալ Քրիստոսին։ Ոչ մի բան աշխարհը չի կարող մեր վրա ազդեցություն ունենալ։ Սա է նշանակում մենք աշխարհի համար մեռածենք, թե հարստությունը, թե աղքատությունը, հա, թե այսպես տարբեր բաները չեն կարա մեզ ուրացնել Քրիստոսից։ Եթե այսպես է, մենք կարող ենք պարծենալ, որովհետև ինչ որ մենք ունենք, խելք լինի, հասակ լինի, մազի գույն լինի, տաղանդներ լինի տարբեր տեսակի, ես բոլորը մենք մեզանով չի, սա բոլորը մեզ տրված է Աստծո կողմից, հա, մենք կարող ենք պարծենալ միայն մեր ընտրությունով, մեր կամքը ինչպես օգտագործեցինք, արդյոք Աստծո կողմը օգտագործեցինք, թե ոչ։ Մենք կարող ենք պարծենալ, եթե Քրիստոսի համար մենք նեղություն ենք կրում, ինչպես պարծենում էր Պողոս առաքյալը, որովհետև այդ նեղությունը մեր ընտրությունն է։ Մենք կարող ենք ուրանալ Քրիստոսին, նեղություն չկրել, չէ՞։ Մենք կարող ենք Քրիստոսի խաթեր նեղություն կրել, ահա սա մեր ընտրությունն է, մենք դրա համար սրանով կարող ենք պարծենալ։ Բայց ես չեմ խոսում մեր հիմարության պատճառով, մեր մեղքերի պատճառով քաշած նեղությունների կամ չարչարանքների մասին, սրա մասին չի խոսքը, խոսքը հենց զուտ Քրիստոսի անվան համար, Քրիստոսին ճուրանալու համար քաշած նեղություններն ա, դժվարություններն ա, որ այս աշխարհի մեջ այդ խաչի ճանապարհն ա, ինչպես գիտեք, որ Քրիստոսը մեզ ասեց, որ այդ ճանապարհով արի եւ երկինք կմտնես։ Բայց ցավոք սրտի, այսօր էլ նայում ենք աշխարհի մեջ, որ այսպես չի, քրիստոնյաները ավելի շուտ պարծենում են աշխարհային բաներով, իրենց կապերով, իրենց թանկարժեք հեռախոսներով, դա ես շատ գիտեմ ինչերով, բայց չեմ պարծենում Քրիստոսի խաչը, որտեղ պարծենալու բան չունեն, որտեղ խաչի ճանապարով չենք քայլում, որ պարծենանք Քրիստոսի խաչով։ Այստեղ վարդապետ Վաղինակ Մելոյանը, որ խոսում էր, հիշում եք իր քարոզը, որ ասաց, ես աշխարհով մեկ շրջում եմ,
եկեղեցիների մեջ եւ տեսել եմ մի բան, քրիստոնյաները ոնց են իրար ատում, ոնց են ատում, մենակ տեսնեք, հիշում եք ես խոսքը իրա, ես տենց իրա քարոզից մենակ էտա մնացել, ճիշտն ասած, իմ մեջ մենակ էտ եմ հիշում, որ ասում էր, ոնց են իրար ատում քրիստոնյաները, մենակ թե դուք տեսնեք, ոնց կարա քրիստոնյան քրիստոնյային ատի, հա, ոնց կարա մարդը քրիստոսի արյամ գնված այն մյուս մեկին ատի, փաստորեն կարա, որովհետև ուրիշ նպատակներ ունեն, որովհետև այդ Քրիստոսի արյունը չի իր գլխավոր նպատակը, Քրիստոսի խաչով ինքը իր անձը չի սպանել աշխարհի համար, իր ներսի հին մարդը չի մեռել Քրիստոսի խաչի վրա, այդ մարդը դեռ կենդանի է, դրա համար ատում է իր քրոջը, ատում է իր եղբորը, և այսպես ատելությանը տարբեր տեսակի գեղեցիկ շորեր են հագցնում, այս վերջերս չէ, մի կես տարի առաջ, կարող է մի տարի առաջ, Facebook-ում, ովքեր չգիտեն Facebook-ն ինչ է, այսպես ինտերնետային բանը, սոցիալական ցանցա, Facebook-ում մի հատ նկար էին դրել, Հիսուսը ծունկի հակել, լվանում է Բեն Լադենի, Այաթոլլա Խոմեյնի, Հիտլերի, բան ինչ-որ տես որտերը, և մի հատ քրիստոնյա էր դրել, և քրիստոնյաները այսպես տակը բաներ էին գրել, մեկնություններ, մեկնաբանություններ, ոմանք ասում էին էշությունը, ոմանք ասում էին չէ, Քրիստոսի սերը, ոնց ասեմ, աբսոլյուտնի է, այսպես, այո, բացարձակ է, ինքը բոլորին սիրում, այո, և այսպես վիճաբանություն էր գնում, և ռուսերն էր ես ամեն, ես կարդացի շատ երկար տենց գրել էին, բան, մեծամասնությունը ես սիրո կողմն էր, այսպես ասած, հա, այն փոքրամասնությունն էլ ասում էր էսի հիմարություն է քրիստոնյայի կողմից, սենց նկար դնել էին Հիտլերի, որ ուրիշ մարդ չկար, Հիտլերը, Բեն Լադենը և այլն, դե տեսա, որ անիմաստ է այս վիճաբանության մեջ մտնել, որտեղ ամեն մեկը իր, այսպես ասած, ճիշտը չակերտավոր ունի և իր բանն ասնում, ես էլ մի բան գրեցի այդտեղ, որ սիրելի այդ մարդու անունը գրեցի, որտեղ ես ճանաչում եմ իրան, որ այդ նկարել էր, ցավոք սրտի այսօր քրիստոնյաները այնքան են իրար ատում, որ չեն կարողանում իրար կողնստել, ամեն մեկը դուս է գալիս առանձին եկեղեցի այմնում, որտեղ չի կարող իր եղբորերը տեսնի, առանձնանում է, ուրիշ եկեղեցիներ են փախնում բան, բայց Բեն Լադենի իմ բանին տենց հեշտ է սիրել, որտեղ իրանց կյանքում չեն տեսել, ինքը գրեց, հա, բայց դա չի մերժում Քրիստոսի սերը, բան ասի, ոչ, Քրիստոսի սերը մեր մեջ չլինելով, քանի որ Քրիստոսի սերը մեր մեջ չկա, մենք չենք կարողանում մեր եղբորը տանել, մի թեթև բանը, ինչ մենք չենք կարողանում տանել իրա մի թեթև սխալը, բան, չէ, բայց կարողանում ենք այսպես բան անել, ամբողջ աշխարհին սիրել, ապելով մեր կողքը նստած եղբորը կամ քրոջը, որ ավետարանում գրած է, այսպեսի բան չի կարա լինի, դու չես կարա նույնիսկ Աստծուն սիրես, եթե ատում ես քո եղբորը, որին տեսնում ես, ոնց պետք է սիրես Աստծուն, որին չես տեսնում, հա, ուրեմն մենք, քանի որ դժվար է եղբորը և քրոջը սիրել, քո ուրեմն եկեղեցու այդ անդամին սիրել, մեզ ավելի հեշտ է իհարկե Հիտլերին սիրել, որի երեսը չենք տեսել, կամ Ստալինին, և քանի որ էսի ավելի հեշտ է, մենք սկսում ենք իրանց սիրել, սա շատ պարզ է, մեր եղբորը քրոջը դժվար է սիրել, ամեն օր իրանց տեսնում ենք, բայց ամբողջ աշխարհին սիրում ենք, որտեղ իրանց չենք տեսնում, որտեղ ամբողջ աշխարհը ինչ որ մի այսպես անհասկանալի մի երևույթ է, անհասկանալի սեր է սա, բայց քրոջը եղբորը սիրելը կոնկրետ մի բան է, և այդ կոնկրետ բանից մենք դժվարանում ենք և փախնում ենք, քանի որ մեր մեջ ատելությունը և մնացած բաները կան, դրա համար ուրեմն Դաստայևսկին էլ ասում էր ավելի հեշտ է սիրել ամբողջ մարդկությանը, քան թե քո հարևանին, քո դռան կողքը ապրող մարդին, իրոք ավելի հեշտ է սիրել ամբողջ մարդկությանը, և հեռուստացույցը, որ միացնում եք, ասում են, մենք ձեզ սիրում ենք, չէ, մենք նով են, ձեզ նովա, չգիտենք, ինչու՞ տենց սիրում են, բայց սերը կոնկրետ մի բան է, ահա Աստված իր սերը ցույց տվեց իր որդուն զոհելով մեր համար, ահա խաչն է այդ սիրո նշանը, այս խաչը, որ նայում ենք, խաչը տեսնում ենք, հասկանում ենք, որ Աստված սիրեց, Աստված չի խոսում, Աստված իրոք իր ձեռքերի մեջ մեզ դրոշմեց, և Աստված իրոք այս խաչը ցույց է տալիս Աստծո սերը, և խաչը ցույց է տալիս մեր փրկության ճանապարհը, դրա համար Պողոս առաքյալը և մենք որպես առաքյալների աշակերտներ պիտի պարծենանք միմիայն Քրիստոսի խաչով, և որովհետև այս խաչը մեզ մահվանից դեպի կյանք փոխանցեց, խաչի միջոցով Տեր Աստվածը մեզ հավիտենական մահվանից հավիտենական կյանքի փոխանցեց, սատանայի խավար իշխանությունից դեպի լույսի իշխանություն փոխանցեց, դրա համար մենք կարող ենք պարծենալ և պարտավոր ենք պարծենալ, և չենք կարող ուրեմն անարգել խաչը, և ովքեր որ խաչի թշնամի են, ովքեր որ անարգում են խաչը, իրանք չեն հասկանում, թե ինչ ում դեմ են դուրս գալի և ինչի դեմ են դուրս գալի ցավոք սրտի, ճամբարում մեր կուջերից մեկը ասեց, մի օր ասեց Վարդան եղբայր, երեկոյան, որ խնդրեմ,
մահացու մեղքերի մասին կխոսաս, որովհետև լսել էին, որ մահացու մեղքերի մասին մենք ճամբար ենք արել, այս տարվա ճամբարը 5 եվրո նոր ուղտերի այսպես մասին էր, Քրիստոսի ներկայությունը 5 ուղտում և Քրիստոսի ներկայությունը նոր ուղտում, այսպես ճամբար էր, և ասեցի այո, եթե շատ խնդրեք, կխոսամ, բայց ասեցի մահացու մեղքերի մասին խոսալը շատ երկար է, որտեղ մենք մի ամբողջ ճամբար ենք արել, այսինքն 10 օր այս մահացու մեղքերի մասին ենք խոսել, ինքը ասես դե լավ, ինչ են ասում մահացու մեղքեր, և ես այդ ճամբարը հիշելով ասեցի, որ մահացու են կոչվում, եկեղեցին մահացու է ասել, որովհետև բոլոր մեղքերը այս մեղքերից են ծնվում, էլի, ոնց որ ասած, հիմքն են մեղքերի, դրա համար, քանի որ մեղքն էլ մահվան առիթ է, մեղքի պատճառով մարդը մահն է ժառանգել, դրա համար կոչվում են սրանք մահացու, հպարտությունը, նախանձը, բարկությունը, որկրամոլությունը, ագահությունը և այլն, գիտեք, ծուլությունը, այսպես սրանք հիմքն են բոլոր մեղքերի, դրա համար մահացու է կոչվում։ Հետո մի օր աղոթք էի անում, և Տեր Աստվածը կարծես մի միտք տվեց ինձ, որ կուզեի այսօր ձեր հետ կիսվել, եկեղեցին նաև մահացու է անվանում այս մեղքերին, որովհետև այս մեղքերն են, որ սպանում են Քրիստոսին մեր մեջ, մեր քրիստոնեական նկարագիրը սպանում են, Սուրբ Հոգուն կարծես վանում են մեր մեջից։ Եվ իրոք, գիտեք, նայեք, Սատանան շատ լավ իմանալով, թե ինքը ինչի ա վտարվել դրախտից, երկնային դրախտից, աստծո ներկայությունից, ինչի ա վտարվել, որտեվ հպարտացավ, չէ, ինքը փորձում ա մեզ էլ հպարտացնի, որ մենք էլ վտարվենք աստծո ներկայությունից։ Սատանան շատ լավ իմանալով, որ նախանձեց Ադամին և Եվային և մեղք գործել տվեց, որի պատճառով ուրեմն ինքը էլի վտարվեց Աստծո երեսից, դրա համար ուզում եմ մեզ էլ նախանձով գրգռի իրար հանդեպ, որպեսզի մենք էլ մեղք գործենք։ Նախանձ մարդը, հպարտ մարդը մեղք ա գործում միշտ։ Մարդը, որ հպարտացել ա, որ նախանձում ա, որ բարկացել ա իր եղբոր կամ քրոջ վրա, այսպես մեղք ա գործում։ Եվ մեղք գործելով մենք կտրում ենք մեզ Աստծո ներկայությունից, մենք հեռանում ենք Աստծո ներկայությունից, ինչպես Ադամը և Եվան դրախտի մեջ էին, ոչ մի բան չէին արել, Աստված իրենց նվեր էր տվել այդ դրախտը, իրանք ոչ մի բան չէին աշխատել, ոչ մի գործ չէին արել այս դրախտային կյանքը վայելու համար, Աստված ուղղակի նվեր էր տվել, մենք էլ ոչ մի բան չենք արել, որ Աստված մեզ հավիտենական կյանքը տվել, սա խաչն է, խաչի միջոցով, չէ, բոլոր կրոնները ասում են ինչ-որ բան արեք, որ մտնեք երկինք կամ Աստծո ներկայության մեջ, մեր կրոնը ասում է, քրիստոնեությունը ասում է, ինչ ուզում եք արեք, մեկա չեք կարանալու մտնեք, սա նվեր է, բայց մենք կարանք մեր գործերով հրաժարվենք այս նվերից, առհամարենք այս նվերը, հա, ինչպես Ադամն ու Եվան մեղք գործեցին և վտարվեցին Աստծո ներկայությունից, այսինքն Աստծո նվերը առհամարեցին, մերժեցին և դուրս եկան Աստծո ներկայությունից, ահա այսպես էլ մենք ոչինչ չենք կարանենք, և հայրերից մեկը ասում էր, որ քրիստոնեությունը կրոն չի, քրիստոնեությունը կրոնների ճգնաժամն է, որտեվ կրոնները միշտ ինչ-որ սիստեմներ, համակարգեր ունեն Աստծուն մոտենալու, քրիստոնեությունը ոչ մի համակարգ չունի, մեր համակարգը, մեր ամբողջ սիստեմը այս խաչն է, ով որ մոտենում է խաչին և խաչում է իր անձը, Քրիստոսի համար ինքը դառնում է քրիստոնյա, չէ, ոչ մի բան դու չես կարանես, ուրեմն հավատքը, փրկությունը գտնելու համար, բայց կրկնում եմ, մենք որպես քրիստոնյաներ կարող ենք այս կյանքից կտրել ինքներս մեզ, ինչպես Ադամը և Եվան կյանք ունենալով կտրեցին իրենց կյանքի աղբյուրից, և մենք կարող ենք մեզ կտրել կյանքի աղբյուրից, ահա այս մեղքերը գործելով, շատ մեղքեր գործելով, բայց մանավանդ այս մահացու մեղքերը, որ հիմնականում էլ գործում ենք, բոլորիս մեջ էլ հպարտություն կա, չէ, քիչ կամ շատ, բոլորիս մեջ էլ նախանձ կա, քիչ կամ շատ, և մենք նախանձում ենք, և մենք հպարտ ենք, և այստեղ շատերս գալիս ենք, ոչ թե որպեսի Քրիստոսի ներկայությունը վայելենք, հապա որպեսի մենք մեզ ցույց տանք, որպեսի, և սա երևում է մեր ոչ համապատասխան պահվածքով, երևում է մեր ժամանակին գալով կամ ժամանակին չգալով, շատ բաներից է երևում, մարդիկ գալիս են, որ մարդկանց տեսնեն, վերջի 10 րոպեին են գալիս, մարդիկ գալիս են, որպեսի իրանց ցույց տան և այլը, սա ցույց է տալիս, որ մենք հպարտ ենք, սա ցույց է տալիս, որ մենք ուզում ենք, որպեսի մեզ տեսնեն, և մենք խանգարում ենք մարդկանց Քրիստոսին տեսնելու։ Իմ կողքի մարդը, որ խոսում է, որ հեռախոսը զանգում է և այլն, ես անկախ ինձնից շորժում եմ իրան եմ նայեմ, և այդ իմ կենտրոնացումը, որ պետք Քրիստոսի վրա կենտրոնանամ, այսպես քանդվում է իմ մեջ։ Եվ մենք անընդհատ քանդում ենք այս մթնոլորտը, Քրիստոսի մթնոլորտը, բայց Քրիստոսը եկել էստեղ մեր մեջ նստել է և կանգնել է և ուզում է մեզ օրհնի, բայց մենք թույլ չենք տալի, որ ինքը մեզ օրհնի, մեր հպարտության պատճառով։ Մեր եղբորը, մեր քրոջը գովում են, մենք նախանձում ենք։ Ինչի՞ պետք իրան
մանավանդ որ իրան չեմ սիրում, բաբշե, որ իրան չեմ սիրում, բաբշե չեմ կարողանում տանել, որ իրան գովում են կամ իրան ինչ որ լավ բան ալինում։ Սա ցույց է տալի, որ ես նախանձ եմ։ Եվ ես նախանձը սպանում է այդ փրկությունը, որ Աստված տվել է մեզ։ Վերացնում է այդ ուղակի մեր մեջից ես Քրիստոսի խաչը։ Մենք պիտի խաչենք մեր բոլոր մեղքերով, մեր բոլոր ես ներքին ես բաներով, որ ասեցի, մեղքերով եւ այսպես բաներով մենք պիտի ուրեմն խաչը հանենք մեր անձերը։ Եվ այդ ժամանակ միայն մենք կարող ենք քրիստոնյա կոչվել, այդ ժամանակ միայն մենք կարող ենք առաքելական եկեղեցու զավակներ կոչվել, միայն այդ ժամանակ մենք կարող ենք խաչը որպես պարծանք ունենալ։ Եթե պատրաստ ենք Քրիստոսի համար չարչարվելու, եթե պատրաստ ենք անիրավություն կրելու Քրիստոսի համար, եթե պատրաստ ենք մեր անձը զոհելու մեր եղբոր կամ քրոջ համար, ես չեմ ասում, կարողա չկարողանանք զոհել, բայց պատրաստակամությունը, ցանկությունը պիտի լինի։ Մենք չենք կարողանում մեր 10 դրամը, 20 դրամը նվիրել եկեղեցուն Քրիստոսի գործի համար, ո՞նց կարող ես ասել, ես պատրաստ եմ իմ կյանքը զոհելու Աստծո համար։ Սուտ է, մենք մեզ խաբում ենք, բայց Աստծուն չենք կարող խաբենք։ Եվ դատաստանի օրը Տեր Աստվածը ցույց է տալու, թե մենք ո՞նց ենք ատել, ո՞նց չենք կարողացել սիրել մեր մերձավորին և ո՞նց չենք կարողացել ավետարանը ապրել ես կյանքում։ Բայց այսօր, ինչպես եղբայրն էլ ասեց, հրաճ եղբայր ասեց, Քրիստոսի ոտնաձայները ահա լսվում են, մենք կարող ենք խաչի միջոցով մաքրել մեր անձը։ Աստված այդ հնարավորությունը տալիս է, եկեք գանք խաչի մոտ, մեր բեռները թողնենք, մեր մեղքերը թողենք։ Աստված մեզ լավ բաներից չի ասում հրաժարվեք, ասում է ձեր մեղքերից հրաժարվեք, հա, այդ թույնից, որ մեր ներսն է, չէ՞, մեր ագահությունից, մեր նախանձից, մեր բարկությունից, որ գրամոլությունից, այս բոլոր բաները օգուտ են մեզ, եթե մենք հրաժարվենք։ Աստված միշտ ինչ պատվիրան որ տալիս է, մեր օգուտի համար է տալիս։ Սատանան խաբել է մեզ, որ Աստծո պատվիրանները ծանր բան են, Աստված ուզում է մեզ չարչարի բան, բայց Աստված ինչ որ ասում է, մեր օգուտի համար է ասում, մեր օգուտի, որտեղ իրան մենք ոչ մի բան չենք կարա տանք, ամեն բան ինքն է տալիս։ Ուղղակի Աստված ուզում է, քանի որ սիրում է մեզ, ուզում է, որ մենք մեղք չգործենք, ուզում է, որ սուրբ մի կյանք ապրենք։ Եկեք այսօր այս որոշումը կայացնենք մեր սրտերի մեջ, այս խաչի տոնը օգտագործենք ոչ թե որպեսզի գնանք ուլի խորոված ուտեն կամ չգիտեմ ինչ, հապա այս խաչի տոնը օգտագործենք, որպեսզի իրոք մենք մեր անձը խաչը անենք, մեր ներքին մարդը մանավանդ, որ չի երևում, մեր ներքին մարդը, բայց որ ես ճանաչում եմ, դու ճանաչում ես, ով ա քո ներսում, այդի խաչը անենք և մենք ապրենք Քրիստոսի համար։ Ինչ լինում ա թող լինի, մենք վստահենք Աստծուն, թեկուզ եթե պետք լինի, ինչպես առաջի քրիստոնյաները առաջին, ինչպես այսօրվա այդ երեք հատվածները, որ կարդում ենք, թե Եսայի մարգարեն, թե Հովհաննես ավետարանիչը, թե Պողոս առաքյալը, ուրեմն ապրեցին ես Աստծո պատվիրանը, Պողոս առաքյալն ու Եսայի մարգարեն սպանվեցին Աստծո խաթեր, Աստծուն չուրանալու խաթեր, Հովհաննես առաքյալն էլ շատ մեծ նեղություններ քաշեց Քրիստոսի խաթեր, շատ-շատ մեծ նեղություններ, մահվան աստիճան, բայց էլի չուրացավ Աստծուն։ Եվ ահա իրանց պատճառով, իրանց հետքերն է, որ մեզ հեշտացրել են մեր ճանապարը դեպի երկինք։ Շատ հաճախ մենք հպարտանում ենք, որ մենք հայ ենք, հպարտանում ենք, որ մենք առաջի ազգովի քրիստոնյան ենք եւ այլն։ Սա լավ բան է իհարկե, վատ բան չի, բայց մենք չպետք է հպարտանանք, մենք պետք է վախենանք, որտեվ Աստված ավելի մեծ դատաստան է տալու մեզ, քան ստեն մարդկանց, որոնք չեն լսել Քրիստոսի ավետարանը, որոնք կամ նոր են դարձի եկել եւ այլն։ Որտեւ մենք այսքան հին պատմություն ունենք, եկեղեցու այսպեսի հիմք ունենք, առաքյալների, մարտիրոսների, այսպես մարդկանց, ես իրանց անձերը խաչած մարդկանց հիմք ունենք, բայց մենք այսօր չենք կարողանում այդ հիմքով քայլել։ Եթե ուրեմն մենք հպարտանում ենք, որ մենք հայ ենք, եթե մենք հպարտանում ենք, որ մենք առաքելական եկեղեցուց ենք, եթե մենք հպարտանում ենք, որ մենք եղբայրակության հիմնադիրները սրբեր են եղել եւ այլն, մի հպարտացեք, վախեցեք, ասեք վայ մեզ, որտեղ մենք իրանք շարունակողը չենք կարողանում լինել, բայց կարող ենք լինել։ Աստված մի շատ հետաքրքիր եւ մխիթարիչ խոսք ունի իր խոսքի մեջ, ասում է՝ «Եղյան մեր նման մարդեր»։ Ոչ թե մենք եղյայի նման ենք, բայց ուզում ասի, որ ինքն էլ կրքեր ուներ, ինքն էլ մեղքեր ուներ, բայց կարողացավ մեծագույն սուրբը դառնալ։ Ահա այս մխիթարությունով եմ ուզում ավարտել այսօրվա խոսքը։ Բոլոր սրբերը, Պողոս առաքյալը, Հովհաննես առաքյալը, Եսայի մարգարեն, մեր նման մարդիկ էին, նույն մսից, նույն արյունից, նույն մեղքերով, նույն բաներով ծանրաբեռնված, բայց իրենք կարողացան իրենց անձերը խաչել, իրենք կարողացան իրանց ներքին կայթակղությունները, պխտությունները մաքրել, իրանք իրենց կարողացան մաքրել Քրիստոսի արյունով և սրբեր դառան, և առաքյալներ դառան, մարգարեններ դառան, և այսպես լուսավորեցին տիեզերքը։ Մենք մեր նման մարդիկ էին, մենք իրանց նման մարդիկ ենք, եթե մենք էլ խոնարհեցնենք մեր անձերը, եթե մենք էլ
Ուրեմն Քրիստոսի ավետարանի լույսը վերցնենք մեր վրա, մենք էլ կարող ենք այդ լույսը լինել այսօր այս խավար աշխարհի մեջ։ Թող Աստված օրհնի բոլորիս, այս խաչի խորհուրդը մեր սրտի մեջ միշտ վառ պահի, փառք իր Սուրբ անվանը, ամեն։